Երբ մարդն ասում է՝ «Ինձ մոտ ամեն ինչ լաւ է», դա միշտ չէ, որ ճշմարտություն է։ Շատ հաճախ այդ խոսքերը միայն մեկ բան են նշանակում՝ նրա ներսում չափազանց շատ բան կա, և նա պարզապես չգիտի, թե ինչպես դա արտահայտի բառերով։ Ոչ բոլորն են կարողանում խոսել իրենց ցավի մասին, ոչ բոլորն են կարողանում բացատրել, թե ինչ է կատարվում իրենց հոգում։ Երբեմն մարդը լռում է ոչ թե այն պատճառով, որ ասելու բան չունի, այլ որովհետև նրա ներսում միևնույն ժամանակ շատ զգացումներ կան՝ ցավ, հոգնածություն, հիասթափություն, վիրավորանք և դատարկություն։ ԵՒ այդ ամբողջ ճշմարտության փոխարեն նա պարզապես ասում է՝ ամեն ինչ լավ է, որովհետև այդպես ավելի հեշտ է։ Ավելի հեշտ է փակվել, քան կրկին ու կրկին բացատրել այն, ինչը գուցե միևնույն է, ոչ ոք ամբողջությամբ չի հասկանա։ Երբեմն այս պարզ արտահայտության հետևում կանգնած է մի մարդ, որն արդեն երկար ժամանակ է գոյատևում է իր վերջին ուժերով։ Խնայիր ու գնահատիր նրանց, ովքեր լռում են իրենց ցավի մասին։ Երբեմն նրանց պետք չէ դատել կամ գնահատել, նրանց պարզապես անհրաժեշտ է մարդկային ջերմություն և անկեղծ հասկացողություն։ Դու երբեք չես իմանա, թե ինչ է կատարվում մարդու ներսում, քանի դեռ նա ինքն այդ մասին չի պատմել։